հարցերա տալիս, ակնկալում է այսքան մանրակրկիտ պատասխաններ ամեն դետալին, եւ ցույց տվեք աշխարհում մի երկիր, որի ղեկավարը, թեկուզ այս պահին ղեկավարի պաշտոնակատարը, այսքան մանրակրկիտ ծամում դնում է ժողովրդի բերանը, որ կուլ տան։ Կարող եք ցույց տալ աշխարհի բոլոր զարգացած երկրներից սկսած բռնապետություններից վերջացած, եթե այո, խնդրեմ անձնական նամակներով էլ էստեղ էլ նշեք բարձրաձայնեմ, որովհետև ես գոնե ես շատ երկրներ լինելով նման բան չեմ տեսել։ Ես դեմ էի, եթե ուզում եք իմանաք, ես դեմ էի, որ այդքան մանրամասն ներկայացվի, որտեվ գիտեք ոնց, մի քիչ պետքա մենք էլ փորձենք ինքներս էլ ըմբռնել, մենք այդքան մանրամասն պատասխաններ ակնկալելով մեզ դնում ենք ծիծաղելի իրավիճակում։ Ուրեմն ես այսօր կարևոր բաներից խոսելու եմ, իմ ճշտած, ինձ փոխանցած, մեր հայրենասեր ազգակիցների կողմից կան բաներ, նորություններ, որ կասեմ, բայց մի հատ ամեն դեպքում հետ հայացքցենք այս երկու օրվան, որովհետև այդ ընթացքում իմ ընկերներից էլ շատերը եղան, որ շատերը չէ, մի քանիսը եղան, ամեն դեպքում ես ամեն մեկի կարծիքի վրա իսկապես դողում եմ, մանավանդ երբ որ խոսքը առողջ մարդու է վերաբերվում, որ փորձարեցին չվստահել ինձ, իմ տարածած նյութերին։ Իհարկե կարող եք չվստահել, ես դա չեմ անում, որպեսզի վստահեք կամ չվստահեք, այլ բարձրաձայնում են ինչ կա, կամ փորձում եմ ներկայացնել։ Ուրեմն ասեմ հետևյալը, այն վիդեոն, որը որ տարածվում էր ժողովուրդյան, երևի թե առաջիններից մեկը հասել է ինձ, առաջիններից մեկը, դեռ չէր սկսվել լայնածավալ փոթորիկը, բայց իհարկե երկրաչափական պրոգրեսիայով աճելու միտում կար։ Ես դա մի անգամից զգացի, անգամ պատկերացնում էի այն հարցերը, որ հեսա ինձ գրվելու են, պատկերացնում էի, որ հեսա էլի կիսելու են ինձ հետ, ասեն ես ինչ ա, ու ես ստիպված եմ լինելու էլի խնդրել, որ մի կիսեք սենց բաներ, հետո կասենք ինչա, մի քիչ հանգստացեք, խախանդվեք, բայց զուգահեռ իհարկե ինքս էլ անհանգստանալով այդ վիդեոյի վրա ուղարկում եմ պետական որոշ մարդկանց, ասում եմ, միաթել է այս վիդեոն տեսեք ես ինչա ու ինձ պատասխանեք, որովհետև ես էլ եմ ուզում հասկանամ դա ինչա, ես այն մարդկանցից չեմ, որ եթե ձեռ չի տալիս ասեմ չէ էսի սուտ ա, կամ եթե ձեռ ա տալիս ասեմ հա էտի ճիշտ ա, չէ ձեռ տալով չի, այլ եմ ասում ինչ վերաբերվում ա սահմաններին, դա առանձին մի հատ կարմիր գիծ ա, որը հատել չի կարելի։ Ես ուղարկում եմ համապատասխան տեղեր, ասում եմ մի հատ արագ ճշտեք սա, ասեք տեսնենք սա ինչ ա, ինձ պատասխանում են որոշ ժամանակ անց, որ սկզբում ասում են կարծես թե հիմիկվա չի, բայց հիմա ստուգումներ են ընթանում, կասենք, բայց ասում եմ ինչ ա նշանակում կարծես թե հիմիկվա չի, ստուգեք ու ասեք, բայց զուգահեռ կապվում եմ իմ այս վերջերս իմ կյանքում ավելացած ընկերներից մեկին, մեկի հետ, Վարդենիսից, ուղարկում եմ վիդեոն, ասում եմ խնդրում եմ Գարիկ ջան, առանց տարածելու, հանկարծ չտարածես այս վիդեոն, ուղղակի մի հատ ճշտի, ես ինչ ա, սկզբում իհարկե ասում չէ գնա ջան, Վարդենիսում սենց բան ոնց կարելի, ասում եմ Գարիկ ջան, ինձ 100% անոնց պետք չի իմանալ, ինձ 300%-ով է պետք իմանալ, սա ինչ ա, ասում եմ լավ, բայց Վարդենիսում չի, ասում եմ ամեն դեպքում ճշտի, լավ, ինձ ժամանակ տուր, ժամ ժամուկ ես, ասացի օքեյ,
Այդ ընթացքում հանկարծ տեսնում եմ, որ Facebook-ում դա երևի փորձում է բանն արագ երկի, որպեսզի խոճապային դրամատություններ չառաջանան, Facebook-ում առաջանում է երկում, որ նման բան չի եղել Վարդենիսում։ Ասում լավ, դա երևի արդեն ստուգեցին, դա կարիք չկա երևի ինձ անձնականով պատասխանեմ, կտեսնեն, որ տեսել եմ։ Ու մեր պատգամավորներից մեկը, երկուսը արդեն դրա մասին խոսել են, դա էլ հանգիստ գցում եմ իմ մեջում, որ մարդիկ տեսնեն, ծանոթանան, տարածվի, տեսնեն։ Մեկ էլ ինձ այդ իմ ընկերը, նամակագրությունը ամբողջը կա ինձ մոտ իհարկե, ուղարկում է նամակ, որ գնել ասում է, սա եղել է։ Ոնց, որտեղ։ Ասում Վարդենիսում չի եղել, եղել է Ջերմուկի կողմերը։ Այդ մարդիկ, ժողովուրդ ջան, այս այն մարդկանց եմ ասում, ովքեր որ սահմանամերձ գյուղերին ծանոթ են, շատ լավ կհասկանան իմ ասածը, մնացածը թող փորձեն պատկերացնել, ընդհանրապես սահմանամերձ գյուղերում կյանքը մի փոքր այլ իրականության մեջ է։ Եկեք միշտ երևանյան աչքերով սենց չնայենք, էլի։ Ընդհանրապես ցանկացած տեղանքի մասին փորձենք տեղավորվել այդ մարդկանց սիտուացիայի մեջ, նոր պատկերացում կազմել։ Ասում ա սենց, ու ասում ա, որ գնել 100% բանը մասում, անգամ կարամ ասեմ ումից եմ ճշտել, այդ պահին իմ հետ կրված ընկերներիցս ա, ով որ այդ պահին այդ կողմերն ա, ինքն ա ասել, որ հա սենց սենց, այդ խի ես գյուղի բանը բերեցի, նախ այն փորձերը, որ փորձում են ստորացնել կարծես թե մեր զինվորներին, դա աշխարհի ամենադավաճանական քայլն ա, որ անում են։ Ինքը ասում ա, գնել ասում ա, բայց զինվորները չեն, այդ կողմերի, այդ կան բոստանչիներ, բաներ, գործ են անում, բայց երբ որ այդ տարածքներում գործ են անում, իրանք զինվորների հետ միշտ շփման մեջ են, այսինքն երբեմն օգտակար են լինում իրար, անգամ կարող ես զինվորը մի բան հանգստանա, ինքը նստի իր, այսինքն կարելի ասել, թե ոնց նկարագրեմ ախր, նու ինքն էլ է սահմաններին նայում, բայց ինքը այտենց ամբողջական ինչ-որ լուրջ բաներ, պարտավորվածություններ չունի, բայց ամեն դեպքում այդտեղ է։ Ասում է, Բոստանում, սկզբում տենց է եղել, բոստանչիներին ասում է, բայց հիմա այդ մարդիկ իրանց տներն են։ Ես հասկանում եմ, որ սիտուացիայի մասին է խոսքը, շատ արագ այս նույն նամակը ուղարկում եմ այն տեղը, որտեղ որ ամենասկզբում վիդեոն է ուղարկել։ Ասում եմ, մի հատ այս նամակը նայեք, ասեմ ավելին, ես այս տղային շատ ավելի շատ եմ հակված հավատալ այս պահին, քան ձեր ամբողջ պետական ստրուկտուրային։ Մի հատ ուսումնասիրեք նորմալ այդ ինչա։ Ու իմ մոտից արդեն ջնջում եմ պատգամավորին, որ շատ չտարածվի, որովհետև զգում եմ, որ ինչ-որ իրարանցում է։